Այս ծանր եւ միաժամանակ ողբերգական ու հերոսական օրերի ընթացքում այսօր հոկտեմբերի 1-ին մեր ժողովրդի համար կա մի պատմական իրադարձություն, որը իր մեջ պարունակում է մեծ խորհուրդ։ Ուղիղ այսօր 193 տարի առաջ, այսինքն 1827 թվականին գեներալ Պասկևիչը, ռուսական զորքերի հրամանատարը, ազատագրեց Երևան բերդը, որից հետո սկսվեց Արևելյան Հայաստանի վերականգնման և զարգացման մեծ դժվարին և միաժամանակ փարահեղ ճանապարհը, որի հանգրվանն էին Առաջին Հանրապետությունը, Երկրորդ Հանրապետությունը, այսինքն Հայաստանի Սովետական Սոցիալիստական Հանրապետությունը, Երրորդ Հանրապետությունը։ Այս մեծ խորհուրդը, որը պարունակում է այսօրը, իր մեջ հետևյալն է. Հայ ժողովուրդը, լինելով Ռուսաստանի հետ, ապահովել է իր անվտանգությունը ցեղասպանության ծանր օրերին 1915-23 թվականներին և հետագայում ստեղծել է պետականություն և այդ պետականության մեջ կարողացել է ինքնը արտահայտվել։ Եվս մեկ խորհուրդ այն ժամանակ, երբ հայ ժողովուրդը, ավելի ճիշտ դրա ղեկավարությունը, սկսել է հեռանալ Ռուսաստանից, սկսել է մտնել օտար խաղերի մեջ, հայ ժողովուրդը կրել է կորուստներ։ Այս խորհուրդը առավել կարևոր է և առավել նշանակալի է այսօր։ Բոլորին մաղթում եմ համբերություն, վստահություն, մեր ազգին հաղթանակ, հաղթելու ենք։